Ժողովուրդ ջան, Հայաստանի պետական պարտքը դառավ 13 միլիարդ 600 միլիոն դոլար, ինչը նշանակում է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի ունի իր վրա պարտք 4400 դոլարի կարգի։ Եվ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այն կառավարությունն է, որի օրոք ամենաշատն է աճել պետական պարտքը։ Հիմա ես որպես Հանուն Սոցիալական Արդարության կուսակցության նախագահ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուզում եմ հարց տամ ՀՀ կառավարության ներկայացուցիչներին և Նիկոլ Փաշինյանին։ Ի՞նչ է արվել այդ գումարով։ Որտեղ են գնացել այդ գումարները, ինչ է կառուցվել կամ ինչ խնդիրներ են լուծվել։ Քաղաքացիները իրավունք ունեն իմանալու, թե ինչի վրա է գնում նման արտաքին պարտքը և աննախադեպ աճը, որը հիմա մենք ունենք, չի արտացոլվում որևէ ինչ-որ լուրջ բարեփոխումներով։ Օրինակ, չգիտեմ, լուրջ շինարարություն սկսվեր, լուրջ ինչ-որ պետական ծրագրեր արվեին սոցիալական և այլն, և այլն։ Խնդրում եմ պատասխանեք այդ հարցին և ժողովուրդ ջան, գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը։